Petros Առաքյալի առաջին նամակը։ Հրաշալի մի թուղթ ուղված Փոքր Ասիայի եկեղեցիներին, հիմնականում նամակի բնույթից երևում է, որ հեթանոսությունից դարձած հավատացյալներին, եկեղեցիներին քաջալերանք։ Հեղինակը Պետրոս Առաքյալն է, ում անունը Սիմոն էր և Տեր Հիսուսը, գիտեք, արդեն 12 աշակերտներից մեկը իր անունը դրեց Պետրոս, որ նշանակում է քար կամ ժայռ։ Այս քար կամ ժայռը նպատակ ուներ, որ ինքը այն ամուր հիմքներ լինելու, որի վրա Տերը կառուցել էր իր եկեղեցին։ Եվ հետագայում տեսնում ենք Գործ Առաքելոց առաջին 10 գլուխներում, որ Պետրոս Առաքյալը դառնում է Երուսաղեմի եկեղեցու հիմնական առաջնորդներից մեկը։ Ասվում է, որ այս աստվածաբաններն ասում են, որ այս նամակը Պետրոսը գրել է իր բանտարկության ժամանակ կամ Հռոմում եղած ժամանակ ամեն դեպքում, և 5-րդ գլխում երևում է, որ իր ձեռքով չի գրված, թե ինքն է թելադրել, ինչպես Պողոս Առաքյալն էր շատ անգամ օգտվում գրագիրների ծառայությունից, 5-րդ գլխի 12-13 խոսքերում կարդում ենք, որ այս նամակը գրվել է Սիղվանոսի միջոցով, Սիղվանոսի ձեռքով։ Ինչ էր տեղի ունենում Փոքր Ասիայում, հավատացյալները մեծ ճնշման մեջ էին, 2-րդ գլխի 12-ը, 3-ի 16-ը, 4-ի 16-ը, եթե կարդանք, կտեսնենք, որ մեծ դժվարություններով էին անցնում, և սա քաջալերական թուղթ է ուղված եկեղեցիներին, և այս քաջալերական թուղթը ունի իր գեղեցիկ կառուցվածքը, ես մի քիչ էլ խոսեմ կառուցվածքի մասին, և կանցնենք արդեն բուն սերտողությանը։ Առաջին երկու խոսքերը ողջույնի խոսքերն են, հետո շատ գեղեցիկ սաղմոս է, փառաբանության խոսքեր, ուղված տիրոջը 3-ից մինչև 12 խոսքերը, հետո առաջի գլխի 13-ից մինչև 2-ի 10-ը շատ հետաքրքիր է, որ համեմատություն է անցկացնում Պետրոս Առաքյալը և այս հեթանոսությունից դարձած, հեթանոսությունից ապաշխարած եղբայրներին ու քույրերին նմանեցնում է Իսրայելի հետ և համեմատություններ է գնում, 5 կտակարանյան համեմատություններ, այսինքն համեմատում է 5 կտակարանյան, ասենք տեսեք, տաճարի հետ, կամ ասում է, դուք եք իրական ուխտի ժողովուրդը, խոսում է ելիցի և Եգիպտոսից դուրս գալու և Պասեքի մասին, Զատկի գառան մորթվելու մասին, համեմատում է այդ դժվարությունները, ասում է, Աստծո ժողովուրդն էլ անապատում է դժվարությունները կրեց, և շատ հետաքրքիր ձևով քաջալերում է, որ հավատարիմ մնան, անգամ նոր, ասում է, դուք եք քահանայությունը, համեմատում է այն ժամանակ, ասում է, այն ժամանակ Ահարոնի սերունդներ քահանայությունը, հիմա դուք եք քահանայությունը։ Եվ այսպես այս առաջին բաժնում, որտեղ կա նախաբանը և 3 բաժին, առաջին բաժնում համեմատում Աստծո ժողովրդին և ասում է, դուք Աստծո ընտանիքն եք։ Այն ժամանակ իսրայելացիներն էին միայն ընտանիք, հիմա դուք եք Աստծո ընտանիքը։ Եվ ինչպես իսրայելացիներն էին չարչարվում և հավատարի մնում մինչև վերջ ու դրա պատճառով իրանք վարձ կստացան տիրոջից, այնպես դուք, որ հիմա չարչարվում եք, հիմա վարձ կստանաք տիրոջից, եթե համբերեք մինչև
վերջ։ Երկրորդ բաժինը 2-ի 11-ից 4-ի 11-ն է, եւ այստեղ ավելի շատ խոսվում է Հիսուսի հետ, Հիսուսի վկայության համար չարչարանքների մասին, եւ երրորդը այդ չարչարանքների մեջ արդեն 4-ի 12-ից մինչեւ 5-ի ավարտը այդ չարչարանքների կապն է ապագայի այն մեծ հույսի հետ, որը մեզ սպասում է։ Եվ հիմա ուզում եմ, որ անցնենք բուն սերտողությանը, խնդրեմ առաջին գլուխը վայ եղբեր, սկսենք սերտողությունը։ Պետրոս Արաքյալի առաջին նամակը։ Պետրոս Հիսուս Քրիստոսի առաքյալ ընտրյալ պանդուտներիդ, որ ապրում եք Սփյուռքում, Պոնտոսում, Գաղատիայում, Կապադոկիայում, Ասիայում և Բյութենիան։ Սա փոքր Ասիան է, այս թվարկումը փոքր Ասիան է, որը այսօրվա հիմնականում Թուրքիայի տարածքում անցնում։ Ըստ Հայր Աստծո կանխագիտության, հոգու սրբագործության հնազանդվելու և Հիսուս Քրիստոսի այունով մաքրվելու համար թող շնորհն ու խաղաղությունը շատանան ձեզ վրա։ Ողջունի խոսքեր էր, որ Պետրոսը փոխանցում էր Ասիայի ժողովուրդ։ Օրհնյալ է Աստված և Հայրը մեր Տեր Հիսուս Քրիստոսի, որ իր առատ ողորմությամբ մեզ վերստին ծնեց կենդանի հույսի համար մեռելներից Հիսուս Քրիստոսի հարությամբ, այն անեղծ, անարատ ու անթարամ ժառանգության համար, որ երկնքում պահված է ձեզ համար, որ Աստծո զորությամբ հավատով պահպանվում եք փրկության համար, որ պատրաստ է հայտնվելու վերջին ժամին, նրանով կուրախանաք, թեև հիմա պետք է, որ տարատեսակ փորձություններից փոքրինչ տրտմաս լինեք, որպեսի ձեր հավատի փորձառությունն ավելի արժեքավոր լինի, քան կորստյան ենթակա ոսկի, որ կրակով փորձում է ձեռքբերի գողք, պատիվ ու փառք Հիսուս Քրիստոսի հայտնության ժամանակ։ Դժվարությունների մասին է խոսում, որ դժվարություններով եք անցնում, բայց ավելի եք ամրապնդվում, որպեսի ավելի մաքուր կանգնեք Աստծո առաջ, ինչպես ոսկին, որ ժամանակավոր է կրակով այրվում է, իրանից մաքրվում է այդ բոլոր կեղտը, դրանով ասում եմ, դուք փորձությունների մեջ մաքրվում եք։ Այդ նախ սկսենք վերստին ծնունդից, չէ՞, երրորդ խոսքն ասում է, դուք վերստին ծնունդ ապրեցիք, կենդանի հույս ունեք հիմա, այսինքն դուք նոր ընտանիքի անդամներ եք, հիմա նախապատրաստում է, որ խոսի Աստծո ընտանիքի մասին, դուք վերստին ծնունդ եք ապրել, դուք որ Քրիստոսին հավատացիք, դուք որ հեթանոսի ապրելակերպը թողեցիք, ասեցիք, ես էլ սենց չեմ ապրում, ապրելու եմ Քրիստոսի ուզածով, հավատում եմ իր արած զոհին և հույս ունեմ, որ ես հավատալին մնամ մինչև վերջ, ես իր մոտ եմ գնալու, և սա կենդանի հույս է ասում, հիմա ասում է, դուք դրա պատճառով, գիտեք, այն ժամանակ ինչ էր նշանակում դառնալ հավատացյալ, այն ժամանակ հավատացյալ դառնալը հեթանոս աշխարհում, դա մահապատճի ստորագրում էր, իրականում մահապատճի ստորագրում էր, որովհետև ցանկացած ժամանակ քո առջև կարային բերեին, կանգնացնեին կայսրի կուրքը, իր արձանը, և եթե դու իրան չերկրպագեիր, մահ էր դա, հիմա եթե որոշեին քո տարածքով պտտեին դա, մարդիկ ապրում էին այդ հույսով, այդպես չէր, որ անընդհատ այդ արձանը ընդ է կանգնած էր, չէ, այդ արձանը պտտում էին, եթե գար քո քաղաքը, դու պիտի մեռնեիր, և սա էր չարչարանքը ու տառապանքը, բացի այդ կուրքին երկրպագելը, նաև շատ ուրիշ մարդը ասում էր, ես այլևս չեմ պաշտում մեր հայրենական աստվածներին, մեր պապական հավատքը թողնում եմ, ես հավատում եմ, Հեթանոս ասում էր, ես հավատում եմ հրեաների Աստծուն, հրեաները ատելի էին այդ տարածքում,
Եվ ինքը ասում էր, ես հավատում եմ հրեաների Աստծուն։ Հիսուս Քրիստոս այդ Աստծո մարմնացումն է, ավելի տարօրինակ բան։ Եվ ես պաշտում եմ Հիսուսին, ինքը իմ Աստվածն է։ Եվ գալիս էր չարչարանքը, գալիս էր տառապանքը, գալիս էր հալածանքը։ Այստեղ Պետրոս Առաքյալն ասում է, դա այն կրակն է, որը սրբագործում է ձեր հավատքը։ Կրակը ո՞նց է ոսկին կեղտերից ազատում։ Այդպես չարչարանքները սրբագործում են ձեր հավատքը։ Չարչարանքները անգամ մաքրում են եկեղեցին։ Բոլոր կեղծ հավատացյալները փախտում են եկեղեցուց։ Չեն դիմանում այս չարչարանքներին, ուրանում են, դավաճանում են, ինչ ասես անում են, բայց նաև մեր ներսն է մաքրում, մեր հավատքն է։ Ունես հույսը, կդիմանաս, չունես հույսը, կասես, հայ, ինչ իմանամ, ոտենցա թե ոչ։ Մարդիկ հազար ու մի արդարացում են գտնում հավատքից հեռանալու համար։ Որին չտեսած սիրում եք, որին հավատացիք, թեև այժմ չեք տեսնում, և ուրախ եք անպատմելի ու փառավոր խնդրությամբ։ Հիսուսն էլ ասում Երամի նրանց, ովքեր որ չեն տեսնի և հավատում։ Ստանալով ձեր հավատի պսակումը հոգիների փրկությունն է։ Ասում է, ձեր հավատքի պսակումը ձեր հոգիների փրկությունն է։ Պողոս Առաքյալն էլ ասում, վազենք անթարամ պսակի հանգարշ։ Այո, ավարտ է, հա։ Ավարտ է։ Ոնց որ վերջ է, այդ պսակումը մյուս թարգմանության մեջ գրած է հավատքի վախճանը։ Հավատքի վերջը, հավատքի կյանքի ավարտը հոգիների փրկությունն է։ Եթե մենք հավատքը մինչև վերջ պահենք, կստանանք պարգևը հոգիների փրկությունը։ Այդ փրկության համար փնտրեցին ու քննեցին մարգարեները, որոնք մարգարեանում էին ձեզ սամանված շնորհի մասին։ Հիսուսի մասին են խոսում մարգարեները, որ այդ փրկության մասին, որ պիտի լինի։ Այն ինչ որ կատարվում էր իրանց կյանքում, այդ չարչարանքը, տառապանքը, նաև Քրիստոսի գալը, նաև Աստծո հոգու իջնելը, նաև ցանկացած բան, որ իրանց հետ տեղի էր ունենում, ասում է, դա մարգարեները արդեն իսկ ասել են, այդ շնորհքը, որ դուք ունեք, դա նախորոք ասված էր, հենց սա է իրականանում ձեր կյանքում։ Քննելով, թե ինչպիսի ժամանակի և որ հանգամանքներում էր իրենց մեջ եղած Քրիստոսի հոգին, ի սկզբանե վկայում է Քրիստոսի չարչարանքների և դրանից հետո փառքի մասին։ Նույն մարգարեության մասին, մարգարեների մասին ախոսում, որ Հիսուսի մասին մարգարեացել է։ Քրիստոսն էլ է դրանով անցել։ Չարչարանք, հավատարմություն մինչև վերջ և հետո փառքը։ Նրանց հայտնվեց, որ ոչ թե իրենց, այլ մեզ էին ծառայում։ Այն բաները, որ այժմ հաղորդվեցին ձեզ, նրանց միջոցով, որոնք ձեզ ավետարանեցին Սուրբ Հոգով և երկնքից ուղարկվեց և որի մեջ հրեշտակները ցանկանում էին հայացքով թափանցել։ Այս հրեշտակների բան չեմ հասկանում։ Սուրբ Հոգու մասին է ոնց հասկանում եմ, որ աշխարհ ազատ է, հա։ Ընդհանրապես կարծում եմ, որ նրա մասին է, ինչ որ տեղի էր ունենում այդ ժամանակ, ինչ էր տեղի ունենում, մարդիկ հավատքով փրկություն ունեին, Բերեստին ծնունդ էին ապրում, այո, Սուրբ Հոգին էր իջնում, մեղքերի ներում էին ստանում, իրանց էությունն էր փոխվում, չար էությունից դառնում էին բարի էություն, եկեղեցիներ կազմավորվում, հրաշքներ էին տեղի ունենում, մարդկանց կյանքերն էին փոխվում և Քրիստոսի արքայությունը ընդլայնվում էր, ասում էի, հրեշտակները Երանի էին տալիս, որ տեսնեին այս ամենը իրականացած, բայց դուք դրա մեջ ապրում եք։ Տեսեք, չարչարանքների մեջ լինող մարդկանց Պետրոս Առաքյալը ասում է իրականությունը, մարգարեները խոսում էին այս ժամանակների մասին, գուցե մեկը իր զավակներին էր գործրել հավատքի համար, այն մեկի թևն էին կտրել, չգիտեմ, այն մեկին ունեցվածքից էին զրկել, այսպիսի մարդիկ էին եկեղեցում։ Եվ ասում է, այս չարչարանքները, որ ձեր հետ կատարվում են, իմացեք, մարգարեները սրա մասին խոսել են, Հիսուսը դա իրականացրել է, դրանով անցել է, հրեշտակներն էլ Երանի էին տալիս, որ տեսնեին այս ամենը իրականացած, իսկ դուք
հիմա հիմնական դերակատարներն եք դրա։ Սա մեծ պատիվ է ձեզ համար, չարչարվել Քրիստոսի անունի համար։ Հենց սա է ասում Պետրոսը եկեղեցիներին, որոնք չարչարանքների մեջ էին։ Գնանք առաջ 13 խոսքի սրբության ապրելու կոչ է անում։ Դրա համար թող ձեր միտքը լինի գործելու պատրաստ, զգոն։ Հույսը լիովին դրեք շնորհի վրա, որ ձեզ տրվելու է Հիսուս Քրիստոսի հայտնության ժամանակ։ Հնազանդ զավակների պես մի համապատասխանեք ձեր անգիտության ժամանակվա նախկին ցանկություններին։ Հնազանդության զավակների պես մի նմանվեք ձեր անգիտության ժամանակների նախկին ցանկություններին։ Ասում եմ, հիմա որ դուք տեսեք ինչ ասեց, ասես դուք երանելի կյանք եք ապրում հիմա, որ Քրիստոսի անունի համար չարչարվում եք, դուք երանելի կյանք եք ապրում։ Անգամ հրեշտակներն էին երանի տալիս, որ իրանք տեսնեն, ուղակի տեսնեն այն ինչ որ դուք անում եք հիմա, բայց դուք զգույշ եղեք, որ այս ամենի մեջ սրբությունը պահեք։ Մենք պիտի հասկանանք այն ինչ որ Աստծո խոսքը մեզ փոխանցում է, որովհետև իհարկե սա ասում ենք փոքր Ասիայում լինող եկեղեցիների հավատացյալներին, բայց սա մեզ է վերաբերվում, դրա համար է գրվել Աստվածաշնչի մեջ։ Եկել ես հավատացյալ, ես դարձել, դժվարությունների ես բախվել, հիշի, երանելի ես դու, եթե Քրիստոսի անունի համար ես չարչարվում, բայց այս ամենի մեջ գայթակղություն կա, որ զգոնությունը կորցնես, դրա համար ասում ես, քո միտքը զգոն լինի, հույսդ դիր, որ Քրիստոսը վերադարձավ քեզ շնորհ անելու, քեզ հավիտենական կյանքի պարգևն տալու, քո հոգու փրկությունն ես ընդունելու։ Հավատքդ մի կորցրու, մի ասա ստեղ եմ ուզում, ստեղ եմ ուզում, հավատքդ մի կորցրու, Քրիստոս, որ վերադարձավ, դու իրանից պարգևատրում ես ստանալու, և դա քո հոգու փրկությունն է։ Եվ հետո, որպեսի մենք մեր հավատքը չկորցնենք, խոսում ա սրբության մասին, ասում ա հնազանդ զավակների պես եղեք, մինչև ապաշխարել ես ինչ կյանք, որ ապրել ես, այդպես մի ապրի։ 15-րդ խոսքը ասում ա, այլ խնդրեմ, այլ ձեզ կանչող սրբի պես դուք էլ ամբողջ վարքով սուրբ եղեք, քանի որ գրված է սուրբ եղեք, որովհետև ես սուրբ եմ։ Գիտեք որտեղ ա գրված սուրբ եղեք, որովհետև ես սուրբ եմ։ Ղևտացիների գրքի մեջ ա գրված, և սա Իսրայելի ժողովրդին էր ասում, անապատում, սուրբ եղեք, որովհետև ձեր Աստվածը սուրբ է։ Այստեղից կարանք մի հատ հետևություն անենք, եթե քո Աստվածը քեզ չի ասում սուրբ եղի, դու սուրբ Աստծուն չես պաշտում, որովհետև սուրբ Աստված ասում է, սուրբ եղիր, քո բոլոր գործերի մեջ վարքը, վարմունքը դա քո գործերն է, քո բոլոր գործերի մեջ սուրբ եղիր, որովհետև ես սուրբ եմ։ Եվ Պետրոս առաքյալը ասում է, ես որ անապատում ասեց վեվտացիներին, ես խոսքը ձեզ ա վերաբերվում նաև, նոր կտակարանի հավատացյալներ, 21-րդ դարում ապրող հայալեզու հավատացյալներ, սուրբ եղեք, որովհետև ձեզ կանչող սուրբը սուրբ է, ձեր Աստծո պես սուրբ եղեք, եթե դուք իր ժողովուրդն եք։ Խնդրեմ, եւ եթե հայր եք կոչում նրան, որ առանց աչառության դատաստան է անում յուրաքանչյուրին համաձայն իր գործի, ապա ձեր պանտղտության ժամանակը երկյուղով անցկացրեք։ Մյուս թարգմանության մեջ ասում վախով անցկացրեք, այո, նույնն է, հայր եք ասում, հայր մեր աղոթքը անում եք, հայր ասում եք, Աստված ձեր հայրն է, եթե հայրն է, ուրեմն իմացեք, ոնց որ անապատում էին ժամանակավոր, անապատից պիտի մտնեին խոստացված երկիր, չէ, ժամանակավոր անցնում էին այնտեղ, այնպես էլ մենք այս երկրի վրա ենք ժամանակավոր, գնում ենք մեր տունը, որ երկնքում է, և եթե հայր ենք կոչում նրան, որ առանց աչառության դատաստան է անում, առանց աչառության գիտեք ինչ է,
Առանց աչառության նշանակում է չի նայելու, ասի դե լավ արի, ես մեկի համար էլ բացառություն անենք։ Դու լավ անուն ես ունեցել երկրի վրա, արի արի քեզ համար բացառություն անենք։ Առանց աչառությանը դատաստանանում, ընդ որում դատաստանանում համաձայն մեր գործած գործերի։ Ոչ մի տարբերություն։ Այսինքն Աստված չի նայելու, ես ինչ որ մեկը հուզվեց, ինչ որ մեկը գեղեցիկ արտաքին ուներ, թե մեծ բաներ էր հասել այստեղ, թե եկեղեցում ուժեղ ծառայող էր, չի նայելու դրան։ Գործերդ խոսելու են քո սրբության մասին։ Տեր Հիսուսը ասում է շատերին. Հեռու գնացեք ինձանից, ով անօրինություն գործողներ, ես ձեզ չեմ ճանաչում։ Եկեղեցու ժողովրդից է լինելու, նաև եկեղեցու ժողովրդից, ուտը մենակ եկեղեցու ժողովրդը չի դժող գնալու։ Եկեղեցու ժողովրդի այն հատվածը, որը սուրբ չի եղել, չի ձգտել սրբության կյանքի, քեզ կանչող սուրբի պես սուրբ եղի։ Առհամարել է այս խոսքը, ասել է Աստված ինձ այնքան է սիրում, որ ես մեղք էլ գործեմ ինքիս փրկելու է, իմ պապան ինձ շատ է սիրում։ Այս մարդիկ հիասթափվելու են, որտեղ Աստված առանց աչառության է դատաստանանում համաձայն յուրաքանչյուրի գործերի։ Մեղք է իր գործում, գիտե իր սխալ ես անում, գիտե իր Աստված ասում է մի արա սա, սուտ մի խոսա, շնություն մի գործի, խարդախ մի ապրի, հայհոյություն մի արա, բարին իմանալը չանելը մեղք է, հազար ու մի բան կարամ թվարկեմ, մի բան բասի, մի նախանձի, գիտե իր, զգուշացրեցի, ապաշխարե իր, քեզ թվում էր, թե դու որ եկեղեցում ծառայում ես, ես անում են, ես անում էդի ծածկում անա, ոչ, ես ամեն մեկի գործերի համապատասխան առանց աչառության դատաստան եմ անելու։ Տերն է ասում մեզ, և հիմա այս խոսքերը խիստ խոսքեր հնչեն մեր ականջին, ես կուզեմ մի քիչ ավելի հանգիստ լինի ձեր սրտողությունները, այս խոսքերը եթե մենք այսօր լսենք, սա մեծ բարիք է մեզ, որ սթափեցնի, որ ապաշխարենք, եթե այդ ճանապարհով ենք գնում։ Սիրող Աստված ուզում է իր ժողովուրդը ապաշխարի, դրա համար տեսեք Պետրոս առաքյալը չարչարանքների մեջ գտնվող եկեղեցուն հորդորում է, որ ես ձեր դժվարությունների չարչարանքների մեջ հանկարծ չմտածեք, որ դու Քրիստոսի անունի համար չարչարվեցիք։ Նայեք ինչ հայտնություն ստացա հիմա, ասենք ամենա դժվար բանը, հա, մարդը չէր ուրացել Քրիստոսին ու իր ենթադրենք թևն էին կտրել, ասել էին հայհոյի Հիսուսին թևը չեն կտրի, չէր ուրացել ու կտրել էին, ասում է լսի, որ թևդ կտրել են, էդի չի նշանակում, որ դու հանուն Հիսուսի թևդ կտրել են, հա, էդի չի նշանակում, որ դու սրբության կյանքը թողես, դու փրկվելու ես։ Տեսեք ինչ ա խոսում, փափուկ բարձ չի դնում, ասում ա սթափվեք չարչարանքների մեջ լինող քրիստոնյաներ, հերոսական քրիստոնյաներ, սրբությունը չկորցնեք, սրբությունը չկորցնեք։ Իսկ այսօր մարդիկ ասում են սրբությունը հին կտակարան, այդ ինչ եք խոսում, շնորհք խոսացեք, շնորհքը հենց սա է, շնորհքը նա է, որ Աստված մեզ զգուշացնում է, սրբությունը թողեցիր, սա նոր կտակարանն ենք մենք սերտողություն անում, հինը չենք անում։ Սա Պետրոս առաքյալն է, այն ժայռը, որի վրա Տերը կառուցեց իր եկեղեցին, ասում է հանկարծ չկորցնեք սրբությունը, թեև դուք այսպիսի հերոսական կյանք եք ապրում, ձեզ զգուշացնում են, չկորցնեք սրբությունը։ Այլ Քրիստոսի պատվական իմանալով, որ ձեր հայրենավանդ ունայն կյանքից ոչ թե արծաթով կամ ոսկեով պրկվեցիք, այլ Քրիստոսի պատվական արյունով, իբրև անբիծ ու անարատ դարան, Աստված իր միածինը տվեց, այս զգուշացնա, որ թանկ բանով եք պրկվել, արծաթով չեք պրկվել, ոսկով չեք պրկվել։
Ես մի բան ասեմ, ստեղ մոռացա, բաց թողեցի, որ ինչպես չկորցնենք սրբությունը, որովհետև սրա պատասխանն էլ է տալիս, էլի մարդը կարա ասի, հա, չեմ ուզում սրբությունը կորցնեմ, բայց ձևը չգիտեմ։ Այնտեղ ասում է աստվածավախությունը, կորցրեցիր, սրբությունդ կկորցնես։ Երկյուղով վարվեք։ Երկյուղով վարվեք, որովհետև ոսկով ու արծաթով չեք գնվել, Քրիստոսի արյունով եք գնվել։ Եվ Եբրայեցիների թղթում հիշում եք, ով մեղքի հանդեպ այսպես պատերազմական վերաբերմունք չի ունենում, ով մեղքի հանդեպ բարեկամական վերաբերմունք ա ունենում, խնամիական վերաբերմունք ա ունենում մեղքի հանդեպ, ասում ա դու Քրիստոսի պատվական արյունը ոտքի տակ տվեցիր։ Մեղքի հանդեպ մեր վերաբերմունքը, դա Քրիստոսի զոհի հանդեպ մեր վերաբերմունքի հակառակն է, հա՞։ Եթե մենք մեղքը ատում ենք, մենք Քրիստոսի զոհը գնահատում ենք, սիրում ենք։ Եթե մենք մեղքը սիրում ենք, մենք Քրիստոսի զոհը արհամարում ենք, ոտնակոխ ենք անում։ Եվ այստեղ զգուշացնում է, ասում է, ոսկի ու արծաթ չի, հա, ձեր փրկության գինը, մեծ գին ա վճարվել։ Եվ մենք պիտի երկյուղով ապրենք Տիրոջ առաջ։ Գնանք առաջ, որ նախասանված էր նախքան աշխարհի ստեղծումը և երևաց ժամանակների վերջում ձեզ համար, որ նրանով հավատացողներն եք այն Աստծուն, որը նրան մեռելներից հարություն ու փառք տվեց, որպեսզի ձեր հավատը և հույսը Աստծո վրա լինի։ Նախասահմանության մասին ախոսում։ Տեր Տիրոջ համար է, որ Քրիստոս նախասահմանված էր, գալու է այդ ամեն ինչը անելու է մեր կյանքում, որ նրան հավատացողները դուք եք և հավատում եք Քրիստոսին, որ և հավատում եք, որ Աստված նրան մեռելներից հարություն տվեց, որպեսզի մենք կարողանանք հավատալ։ Քրիստոսի մեռելներից հարությունը մեր հավատալու ճանապարհը բացեց։ Գիտեք, եթե Քրիստոս հարություն չի առել, մեր հավատքը դատարկ է։ Քրիստոս հարություն ա առել, կենդանի է և մեր մեջ ա, և մեզ օգնում ա, և մեզ խրատում ա, և մեզ հանդիմանում ա, և մեզ առաջնորդում ա, և Քրիստոսի մեռելներից հարություն առնելը իրան իրական ա դարձնում էստեղ, և մեր հավատքը, թեև իրան չտեսած, բայց հավատում ենք, իրական ասում, որովհետև մենք Աստծուն չտեսած, իրա գործերը տեսնում ենք։ Քրիստոսի մեռելներից հարություն առնելը մեր հավատքի հիմքն է։ Դու որ աղոթք ես անում, Քրիստոս լսում ու պատասխանում է, քո հավատքը ավելի ա զորանում։ Եթե ինքը հարություն առած չլիներ, եթե ինքը գերեզմանում լիներ, մենք ինչին պիտի հավատայինք, ում պիտի հավատայինք, ինչ գործեր պիտի տեսնեինք։ Եվ սա է մեր հավատքի հիմքը, Քրիստոսի մեռելներից հարություն առնելը։ Մաքրելով ձեր հոգիները ճշմարտությանը, հնազանդությամբ, անկեղծ եղբայրասիրությամբ, մաքուր սրտով միմյանց ջերմորեն սիրեք, վերածնվելով ոչ թե ապականության սերմից, այլ անապականից, ու Աստծո կենդանի ու մնայուն խոսքով, այսինք Աստծո խոսքով ինչ որ փրկությունը միայն խոսքված մահավատ կլսել ծա և լսել Աստծո խոսքից։ Այո, վերստին ծնունդով մենք, բայց պիտի ծնվենք Աստծո խոսքից։ Այո, վերստին ծնունդով մենք հենց Աստծո խոսքից ծնվեցինք, բայց այստեղ վերևը էլի կարևոր բաներ ասում, ասում է ձեր հոգիները մաքրեք ճշմարտությանը հնազանդվելով։ Ո՞նց են մեր հոգիները մաքրվում։ Սրբությունն էր ասում, չէ՞ պահեք, սրբությունը ո՞նց ա գալիս մեր կյանք, ճշմարտությունը հնազանդվելով։ Իմացար Աստծո խոսքը ինչ ասում, հենց հնազանդվես, ասենք կիրակի օրը խոսել ենք լեզվի մասին, չէ՞, կյանք և մահը լեզվի ձեռքին են, իմացար Աստծո խոսքը ինչ ասում, հնազանդվեցիր այդ խոսքին, քո հոգին մաքրում ես, ասում մաքրելով ձեր հոգիները ճշմարտությանը հնազանդությամբ, չհնազանդվեցիր այդ խոսքին, սրբությունդ կորցնում ես։ Հիմա ամեն մեկիս ընտրությունն է, և որ մենք իմացանք Աստծո խոսքը,
Արդեն վերստին ծնված ժամանակ իմացանք իր կամքը, իմացանք ճշմարտությունը որն է։ Հնազանդվեցինք, մաքրում ենք մեր հոգիները։ Չհնազանդվեցինք, կեղտոտում ենք մեր հոգիները։ Եվ այստեղ ասում է անկեղծ եղբայրասիրությամբ, մաքուր սրտով միմյանց ջերմորեն սիրեք։ Սիրեք։ Սերը ամբողջ օրենքն է կատարում։ 24-ը Որովհետև ամեն մարմին խոտի պես է եւ մարդու ամբողջ փառքը խոտի ծաղկի։ Խոտը չորանում է եւ նրա ծաղիկը թափվում, իսկ տիրոջ խոսքը մնում է ավիճան։ Սա է այն խոսքը, որ ձեզ ավետարանվեց։ Մեջբերումը 5 տակարանից է։ Այո։ Որդորում է, որ Աստծո խոսքով ապրեք եւ խոսքն է, որ ձեզ ավետարանեց։ Եվ մենք այստեղ ժամանակավոր ենք։ Այստեղ մարդը չպիտի գանձեր դիզի, այստեղ ժամանակավոր է, այստեղ քո կյանքը երկրային իմաստով եթե չստացվի էլ ոչինչ։ Տեսեք, մեկը դաշտը պատկերացրեք, մեկը գեղեցիկ ծաղիկ, մեկն էլ մի քիչ այդքան գեղեցիկ ծաղիկ չի։ Այն մեկը ծաղկեց, իր բոլոր թերթիկները բացեց, այն մեկը տենց էլ կոկոմ մնաց, չհասցրեց բացվի։ Հետո ի՞նչ ա լինում էս ամբողջ ծաղիկների ու խոտի հետ։ Չորանում ա։ Հետո որ չորացավ, ով ա նայում, որն էր բացվել, որը չէր բացվել։ Սա մեր կյանքն ա։ Մեկի տունը երկու հարկ բարձր կլինի, երեխեքը չգիտեմ էսպես կլինեն, հագնվածքը էսպես կլինի, կերածը սա կլինի, գնա մի քանի երկիր կտեսնի, այն մեկը չի էլ կարենա ոչ մի բան անի, այն մեկը այստեղ լավ թերթիկները կբացի, գեղեցիկ, մեկա խոտը, այն մեկն էլ չի կարա բացի իր թերթիկները, գուցե խոտը լինի ու ծաղիկ էլ չունենա, մեկա խոտը, և բոլորը անցողի կա այստեղ, կյանքը այնտեղ է։ Ասենք երկրորդ գլխին։ Երկրորդ գլուխը ես կկարդամ։ Արդ, դեն գցելով ամեն չարություն, նենգություն, կեղծավորություն, նախանց և ամեն չարախոսություն, նորածին մանուկների պես փափագեք բնական, ներեղություն, բանական, անխարդախ կաթը, որպիսի նրանով աճեք փրկության համար, քանի որ ճաշակել եք, որ Տերը քաղցրե։ Մոտ է կենթանին վեմին, որը թեև մարդկանցից մերժված է, բայց Աստծո առաջ ընտրյալ ու պատվական է։ Դուք մոտեցել եք կենթանի վեմին։ Քանի որ, տեսեք արդովա չէ սկսում, քանի որ ամեն բան խոտի պես անցնելու է, այստեղ մենք ժամանակավոր ենք, հանեք ձեր միջից չարությունը, նենգությունը, կեղծավորությունը, նախանձը, չարախոսությունը։ Ոնց է նորածին երեխան, տեսել եք ոնց է այսպես բերանով ման գալիս կաթը, այդենց, ինքը բան չի հասկանում, բայց հասկանում է կաթը որտեղ է։ Այդպես մենք այստեղ պիտի Աստծո խոսքին, անխարդախ կաթը դա Աստծո խոսքն է։ Եթե ոչ մի բան չստացվի մեր կյանքում, եթե այս կյանքից ոչ մի բան չհասկանանք, մենք գոնե կաթի տեղը գիտենք։ Մեծ խելքի տեր լինել պետք չի, որ իմանաս որտեղ անխարդախ կաթ։ Այդպես փափագեք անխարդախ կաթին, որովհետև երբ որ մենք այդ կաթը ընդունենք մեր ներսը, Աստծո խոսքը ընդունենք մեր ներսը, մենք աճելու ենք դեպի փրկություն։ Պետրոս առաքյալը չի ասում, հանգիստ նստեք, փրկությունը ձերն է, դուք ախար այնքան լավն եք, դուք այսքան բան եք արել Աստծո համար։ Չէ, Աստծո համար հերոսական կյանք ապրող եկեղեցուն։ Պետրոս առաքյալը ասում է, անխարդախ կաթին փափագեք, ձեզանից չարությունը, նենգությունը, նախանձը հանեք, հանեք, այս անխարդախ կաթին փափագեք, որ աճեք դեպի փրկություն։ Որովհետև թեև հալածանքի մեջ եք, բայց եթե Տերը այսօր գա, ձեր մեջ չարություն կա, նենգություն կա, նախանձ կա, և չկարծեք, թե ձեր հալածանքների մեջ լինելը ձեր համար փրկությունը ապահովում։
Հավատքով է փրկությունը։ Դուք պիտի հավատքը որտեղից է։ Հավատքը Աստծո խոսքից է։ Փափագեք դեպի այս կաթը, որ աճեք դեպի փրկություն։ Քանի որ ճաշակել եք, որ քաղցր է Տերը, մոտ եք կենթանի վեմին, որտեղ մարդկանցից մերժված է, բայց Աստծո առաջ ընտրյալ ու պատվական է։ Դուք, հիմա խոսեց վեմի մասին, խոսեց ժայռի մասին, մարդկանցից մերժված, հիշում եք ինչն էր մարդկանցից մերժված, անկյունի գլուխը։ Քրիստոս շատ տեղերում նկարագրվում է որպես անկյունի գլուխ։ Խոսել ենք սրա մասին, այն անկյունաձև մեծ քարը, որ 4 քարեր լինում եւ դրվում էր հիմնականում հիմքին, որ այս կպնող պատերը, անկյունի պատերը իրարից չառանձնանան, ինքը 1 կտորանոց մեծ քար էր։ Եվ ասում է շինողները անարգեցին այս քարը։ Մարդկանցից մերժված, բայց Աստծո համար պատվականին մենք մոտեցել ենք։ Եվ տեսեք, ինչ գեղեցիկ նկարագրություն է լինում տաճարի հետ։ Եվ ասում է հիմա դուք կենթանի քարերի պես կառուցվում եք որպես հոգևոր տաճար։ Դուք եք տաճարը։ Հոգևոր քահանայություն։ Կառուցվում եք որպես հոգևոր տաճար Սուրբ քահանայության համար, որպիսի Հիսուս Քրիստոսի միջոցով Աստծուն հաճելի հոգևոր զոհեր մատուցեք։ Որովհետև գրքում էլ կա, ահա Սիոնում դնում եմ ընտիր պատվական անկյունաքար, նրան հավատացողը չպիտի ամաչի, առ ձեզ հավատացյալներիդ համար պատվական է, այդ քարը մեր համար պատվական է, Հիսուս Քրիստոս հիմքը մեր համար պատվական է, իսկ անհավատների համար այն քարը, որ կառուցողները մերժեցին, անկյունաքար եղավ և գլորման քար և գայթակղության վեմ, որով գայթակղվում են, խոսքին չհավատալով, որի համար սահմանված են։ Սայթակում են։ Գայթակղվել ընդհանրապես նշանակում է սայթակել։ Սայթակել։ Սոտ են տալիս։ Ընկնում են, ասում է, ով այդ քարը մերժի, կամ ինքն է ընկնելու վրանջարդով շուր լինի, կամ քարն է իր վրա ընկնելու։ Իսկ մեր համար պատվական ենք, մենք իր վրա կառուցվում ենք կենթանի քարերով որպես հոգևոր Սուրբ տաճար, հոգևոր քահանայություն։ Ահա շատ գեղեցիկ համեմատություն է սա, որ մենք ենք տաճարը, և հիմա խոսելու է քահանաների թագավորական քահանայության մասին։ 9-րդ խոսքից 9 և 10 խոսքերը արդեն ամբողջացնում են մեր ինքնությունը, ովքեր ենք մենք Քրիստոսի մեջ։ Բայց դուք ընտիր ցեղ եք, թագավորական քահանայություն, Սուրբ ազգ, սեփական ժողովուրդ, որպիսի նրա առաքինությունները քարոզեք, ով ձեզ խավարից դեպի սքանչելի լույսը կանչեց, որովհետև դուք ժամանակին ժողովուրդ չէիք, բայց հիմա Աստծո ժողովուրդ եք, որ ողորմություն չէիք գտել, բայց հիմա արժանացել եք ողորմության։ Ով եք դուք, ով ենք մենք սիրելիներս, մենք ոչինչ չենք, մենք ժողովուրդ չենք։ Ես մեկ-մեկ այնքան եմ, ինչ բառ ասեմ, որ ճիշտ լինի, բարկանում եմ, իսկականից բարկանում եմ։ Ես բարկանում եմ, երբ որ մարդիկ, հավատացյալ մարդիկ, սկսում են գլուխ գովալ, մենք հայերս, գիտեք մենք ով ենք, որ դուրս գաք աշխարհ, կտեսնեք ինչպիսի ազգեր կան։ Մենք ով ենք, ով ենք, հեթանոս ենք, ով ենք, մինչև քրիստոնեությունը, ով ենք, հեթանոս, պիղծ հեթանոս ազգ, եթե կարդաք հեթանոսական պատմությունը, կտեսնեք ինչպիսի երեխաների զոհաբերություններ են արել Հայաստանը, պղծության մեջ, անառակության պաշտամունքներ կար տաճարներում, անառակության։ Այսպիսի ժողովուրդ չէինք, այսինքն այսպիսի ժողովուրդ էինք, իրականում ոչ, ինչ ասեմ, պիղծ ժողովուրդ էինք, Աստված ողորմություն արեց
եւ իր ավետարանի բարի լուրը ցակեցրեց մեզ վրա։ Եվ հիմա մենք եթե պիտի ինչ որ բանով պարծենանք, Պողոս առաքյալի խոսքերի պես, մենք մենակ մի բանով կարող ենք պարծենանք, Քրիստոսով։ Քրիստոս ունենք, ուրիշ պարծենալու բան չունենք։ Եվ հիմա այս խոսքերը, գիտեք, ասում եմ, դուք նոր ազգ եք, սուրբ ազգ, Աստծո սեփական ժողովուրդ։ Հիմա բայց ճանաչեք, ով եք դուք։ Որ ժամանակին ժողովուրդ չէիք, հիմա իրա սեփական ժողովուրդն եք, եւ ձեզ կանչելա ձեզ թագավորական քահանայությունը սարքել։ Որ այս քահանաները իրա առաքինությունները պատմեն մյուսներին, քարոզեն այդ առաքինությունները, ինչպես այնպես ինչպես քիչ առաջ ասեց. Սա հանեք ձեզանից եւ այսպես ապրեք։ Եվ ձեր ապրած կյանքը տեսնելով մարդիկ կիմանան, որ դուք իմ ժողովուրդն եք։ Եվ հիմա անցնենք հաջորդ բաժնին, որովհետեւ 2-ի 11-ից մինչև 4-ի 11-ը նոր բաժին է սկսում, որպես Քրիստոսի վկաներ, Քրիստոսի վկաներ ապրելու եւ պատրաստ լինելու, որպես Քրիստոսի վկաներ չարչարվելու համար։ Սիրելիներ, աղաչում եմ ձեզ, իբրև պանդուխտների եւ օտարականների, հեռու մնացեք մարմնական ցանկություններից, որոնք կրվում են հոգու դեմ։ Ասես դուք ով եք, ասես ձեր ինքնությունը, հետո ասում եմ լսեք, աղաչում եմ, սրբության կյանքով ապրեք, հեռու մնացեք մարմնի ցանկություններից, դրանք կրվում են հոգու դեմ։ Հեթանոսների մեջ լավ վարք ունեցեք, որպեսզի այն բանում, ինչում ձեզ իբրև չարագործների բամբասում են, ձեր բարի գործերը տեսնելով փառավորեն Աստծուն այցելության օրը։ Հանկարծ չլինի, որ հեթանոսները, գիտեք ովքեր են հեթանոսները, այս որ ասում են մենք քրիստոնյա ժողովուրդ ենք, քրիստոնյա ժողովուրդ ասելով մարդը չի դառնում քրիստոնյա ժողովուրդ, ասում է շատ հստակ, քրիստոնյաները նրանք են, ովքեր քրիստոսին ընդունել են Տեր ու Փրկիչ, եւ մենք հիմա քրիստոնյա երկրում ապրելով մենք ապրում ենք հեթանոսների մեջ, իրանք իրանց կոչում են քրիստոնյա, մենք էլ ենք տենց եղել, ես չի որ մենք իրանցից մեզ բարձր ենք դասում, չէ, մենք էլ ենք տենց եղել, բայց իրանց աչքերը դեռ բացված չի, իրանք ասում են մենք քրիստոնյա ժողովուրդ ենք, քրիստոնյա ժողովուրդ ենք շնանում ենք, քրիստոնյա ժողովուրդ ենք կաշառք ենք վերցնում, քրիստոնյա ժողովուրդ ենք գողանում ենք, քրիստոնյա ժողովուրդ ենք սպանում ենք, Աստված ասում է դուք հեթանոսներ եք, իսկ իր եկեղեցուն ասում է հեթանոսների մեջ ձեր վարքը բարի պահեք, լավ վարք ունեցեք, որովհետև տեսնեն, որպիսի տեսնեն ձեր բարի գործերը, ինչ մեկ Տեր Հիսուսն ինչ էր ասում, մարդիկ տեսնեն ձեր բարի գործերը, ձեր լույսը լույսավորի այնպես, որ տեսնեն ձեր բարի գործերը եւ փառավորեն հորը, որ երկնքում է, նույն բանը Պետրոսն է ասում։ Արդ հանուն տիրոջ, հնազանդ եղեք մարդկային ամեն իշխանության, թե թագավորին որպես գերագույնի, թե կառավարիչներին, ինչպես նրա կողմից ուղարկված չարագործներին պատժելու, իսկ բարեգործներին գովելու համար։ Այսի մի քիչ չհասկացանք, այստեղ ասում եմ լսեք, հարկայինի տեսուչը որ գա ստուգման, թող իմանա, որ դու տարբեր ես մնացած բոլոր բիզնեսմեններից։ Լույսի մարդը, որ գա, կամ գազի մարդը, որ գա, այն որ հարևանը կարում է իր հետ լեզու գտնի, ուշոցիկը, հաշվիչը, կամ չգիտեմ, ջրի մարդը, այսպես անի, որ շատ վառես ու քիչ մուծես, դու իշխանություններին հնազանդ եղիր, որովհետև պիտի տեսնի, որ դու լույս ես, պիտի տեսնի, որ դու 2 կոպեկ հետ գցելու համար հարկերից չես խուսափում, պիտի երևա քո մեջ տարբերությունը։ Եվ գիտեք ու՞մ էր ասում,
Ասում էր հնազանդ եղեք հռոմեական իշխանությանը, այդ պիղծ ու անաստված իշխանությանը հնազանդ եղեք, որքան հնարավոր է, չէր ասում երկրպագեք կայսրին, ասում էր չէ, ձեր շահի համար անհնազանդություն չանեք, թե ասում է գերագույն թագավորին, որը կայսրն էր, թե իշխաններին, թե կառավարիչներին, հնազանդ եղեք։ Եվ իրանք ուղարկված են չարագործներին պատժելու, բարեգործներին գովելու համար։ Ոչ մի իշխանություն անխելք չի։ Գիտեք քրիստոնյաները, իրական քրիստոնյաները ինչ են բոլոր երկրներում, անգամ հեթանոսական ժամանակներում բարի վարք ունեցել։ Որովհետև հնազանդ են եղել իշխանությունների։ Եղել է մի խելագար մեկը, որ ասել է, չէ, հիմա իրանք հարկերը տալիս են, բոլոր մեր ասասները անում են, քիչ է, դիվահար է եղել, ասում է, իրանք պետք է ինձ երկրպագեն։ Հենց այսպիսի օրենք են հանել, քրիստոնյաները ասել են, մեզ վառեք, սպանեք, խաչեք, կախեք, բայց մենք այդ չենք անել։ Ինչ կուզեք անենք, բայց մեր պաշտամունքին մի դիպչեք։ Արդյոք մենք այսպիսին ենք այսօր։ Ինչպիսին է մեր վերաբերմունքը իշխանությունների հանդեպ։ Արդյոք մենք այսպիսին ենք այսօր։ Որովհետև Աստծո կամքը այն է, որ բարի գործելով լրացնենք անխելք մարդկանց տգիտությունը, որ եկեղեցուց բամբասում են։ Որպես ազատներ եղեք, եւ ոչ թե ազատությամբ իբրև չարության, ազատությամբ իբրև չարության քողարկողներ, այլ ինչպես Աստծո ծառաներ եղեք, ազատներ եղեք։ Ազատությունը չարության ծածկոց մի օգտագործեք։ Ազատություն չի նշանակում, ինչ մեղք ուզես կգործես։ Ազատություն նշանակում է, որ դու ոչ մի բանով կաշկանդված չես։ Դու Աստծո ծառա ես։ Դու ոչ թե պիտի մտածես, ոնց օրենքը խախտես, որ չիմանան, դու Աստծո ծառա ես, դու պետք է ապրես ազատության կյանք, սա իմ համար չի, այս եկամուտը իմ համար չի, ես սոված կմնամ, բայց սա չեմ անի, ես կմեռնեմ, բայց սա չեմ անի, սա է ազատությունը, ազատությունը նա չի, որ ինչ ուզում ես անում ես, ազատությունը նա է, որ ինչ չես ուզում, կարողանում ես չանես, ինչը որ սխալ ես համարում, կարողանում ես չանել, մեղքից ազատ, դու ես որոշում անես թե չանես դա։ Ինչ որ մեկը քեզ չի կարա ստիպի, ինչ որ մեկի կարծիքի համար դու չես անում դա, որ չանեմ իմ ընկերները ինչ կմտածեն։ Դու ազատ ես, դու քո ընկերների կարծիքի գերին չես, դու հասարակության կարծիքի գերին չես, դու եկեղեցու կարծիքի գերին չես, դու Աստծո ծառա ես։ Ինչ կմտածի եկեղեցին։ Եթե Աստծուն հակառակ բան է ինձանից պահանջում, ինչ ուզում է մտածի։ Եկեղեցին չի իմ պաշտամունքի կենտրոն, եկեղեցին շատ թանկ է։ Ընտանիքը չի իմ պաշտամունքի կենտրոն, ընտանիքը շատ թանկ է։ Բայց եթե ընտանիքը ինձ պիտի ստիպի մի բան, որ ես իմ Աստծուն ուրանամ, ընտանիքը չի իմ պաշտամունքը, ինչ կուզի մտածի։ Այնպես չի, որ ես անտարբեր եմ, բայց իմ Աստված անհամեմատելի ավելի բարձր դիրք ունի, քան իմ ընտանիքը, քան իմ եկեղեցին, քան իմ երկիրը։ Ահա թե ով է Աստված մեր կյանքում։ Բոլորին պատվեք, եղբայրությունը սիրեք, Աստծուց վախեցեք, թագավորին պատվեք։ Ահա հալածվող եկեղեցուն ուղված Պետրոս Առաքյալի խոսքերը։ Ուշադիր եղեք, ուշադիր եղեք, որ ձեր հալածանքների վրա, ձեր ծառայությունների վրա, ձեր նվիրման վրա չմտածեք, թե սա ձեզ փրկություն ապահովում։ Անխարդախ կաթին փափագեք, Աստծուն հնազանդվելով ձեր հոգիները մաքրեք, Աստծուց վախեցեք, Աստծո խոսքին հակառակ ոչինչ չանեք։ Իսկ եթե իշխանությունը ձեզանից մի բան է պահանջում, որ պիտի տուժեք, չխափեք իրան, տուժեք ու պատվեք։ Բայց եթե պիտի պաշտամունքը գողանա ձեզանից,
Հա։ Իսկ պետությունն է վաղը որոշում է, որ պիտի մենք այս հավաքույտները չունենանք։ Աստծո խոսքն ասում է, մեկտեղ հավաքվելը չթողնենք։ Հավաքվելու ենք։ Հավաքվելու ենք։ Չենք հնազանդվել։ Բայց եթե խոսքը վերաբերվում է քո գրպանին, խոսքը վերաբերվում է քո պարտականություններին, որ անհարմար է կատարելը, պիտի անես։ Դա Աստված է ասում, որ պիտի անենք։ Գնանք առաջ։ Ծառաները թող ամենայն երկյուղով հնազանդ լինեն տերերին, ոչ միայն բարիներին ու հեզաբարուներին, այլ նաև ժանտաբարուներին։ Մեր լեզվով կարդամ. Ով ում մոտ աշխատում է, թող իրա գործատուին երկյուղով հնազանդ լինի։ Այն ոչ միայն բարի գործատուին, այլ այն գործատուին, որ ժանտաբարու է, դառը տնորենը, իրան էլ երկյուղով հնազանդ լինես։ Սա Աստծո խոսքն է։ Քանի որ շնոր է, եթե մեկը համբերում է անարդարացիորեն վրա հասած նեղություններին, գիտակցելով Աստծո գոյությունը, անարդարացիորեն քո վրա նեղություններ է եկել ինչ որ մի վատ ղեկավարի պատճառով, համբերի, սա շնոր կա, սա Աստծո գոյության հանդեպ քո հավատքի ապացույցն է։ Այդտեղ դու համբերելով ասում ես, Աստված ջան, հեչ համբերելու չի ես մարդը, բայց ես, դու ես ինձանից պահանջում սա, ես համբերում եմ, որովհետև հավատում եմ քեզ, որովհետև հավատում եմ, որ դու ես ինձանից սա պահանջում։ Քանի որ ինչ երախտիկ կա մեղանչելու և հարվածները հանդուրժելու մեջ, իսկ եթե բարի գործեք և չարչարվեք ու համբերեք, դա է շնոր Աստծո առաջ։ Եթե քեզ հավատացյալ լինելով ենթադրենք թեթև գողության մեջ բռնեցին ու ծեծեցին քեզ, դրա շնորը ո՞րն է։ Տեսան, լավ չես գործը տանում, պատժեցին քեզ, դրա շնորը ո՞րն է։ Իսկ եթե բարի գործեք և չարչարվեք ու համբերեք, դա է շնոր Աստծո առաջ։ Իսկ եթե դու նեղությանը համբերում ես ու քո սրբությունը պահում ես, այդ դա թեկուս չարչարվելով, այդ դա շնոր կա Աստծո առաջ, որովհետև դուք հենց այդ բանի համար կոչվեցիք, կանչվեցիք, քանի որ Քրիստոսն էլ ձեզ համար չարչարվեց և ձեզ օրինակ թողեց, որ իր հետքերով ընթանաք։ Արդյոք Տերը այսպես չի արել, Տերը հենց այսպես արել։ Նա մեղք չգործեց և նենգություն չգտնվեց նրա բերեմում, նախատվելիս փոխարենը չէր նախատում, չարչարվելիս չէր սպառնում, այլ հանձնվեց արդար դատավորին։ Նա մեր մեղքերը իր մարմնով խաչապայտի վրա բարձրացրեց, որպեսզի մեղքերից հեռանալով արդարության համար ապրենք, դուք նրա վերքերով եք բժշկված։ Ինչ լավա չէ՞ այս վերջի հատվածը։ Նրա վերքերով ես բժշկված եմ, որքան անգամ եք լսել այս խոսքը, նրա վերքերով ես բժշկված եմ, բայց ես նույն համարի մեջ ասում է, նա մեր մեղքերը իր մարմնով խաչապայտի վրա բարձրացրեց, որպեսի մենք մեղքերից հեռանալով արդարության համար ապրենք, որպեսի մենք մեղքերից հեռանալով արդարության համար ապրենք, և եթե սա տեղի ունենում, ուրեմն մենք նրա վերքերով բժշկված ենք, բացա մեր ականջները լսում ենք արդյոք սա։ Նա մեր մեղքերը խաչապայտի վրա բարձրացրեց, որպեսի մենք մեղքերից հեռանալով արդարության համար ապրենք, նրա վերքերով մենք բժշկվեցինք, որովհետև մոլորված ոչխարների պես էինք, բայց հիմա դարձակ դեպի ձեր հոգիների հովիվը և տեսուչը։ Առաջ ծրված էինք, առաջ ժողովուրդ չէինք, առաջ ինչ կյանքով ասես ապրում էինք, հեթանոսի կյանքով էինք ապրում, իսկ հիմա, որ ինքը մեր մեղքերը խաչապայտի վրա բարձրացրեց, մենք արդարության համար ենք ապրում, և մենք մեր հովվին ենք դարձել, մենք եկել ենք մեր հովվի իշխանության տակ, իրա պաշտպանության ներքո։